Անդրանիկ Թևանյանը հրաժարվում է Երևանի ավականու մանդատից, խմբակցությունը կղեկավարի Մանուկ Սուքյասյանը։ Թևանյանի խոսքով այդպես համապետական խնդիրների վրա ավելի շատ կկենտրոնանա։ Մեր 12 անդամները իրենց ակտիվ գործունեությամբ Երևանցիների քվեն կարդարացնեն եւ մենք ակնկալում ենք, որ այն քաղաքացիները, ովքեր նույնիսկ մեզ ձայն չեն տվել կամ չեն մասնակցել ընտրություններին, նույնպես իդեմս Մայր Հայաստան խմբակցության կտեսնեն իրենց պաշտպաններին, իրենց դիմակիցներին եւ իրենց խնդիրները բարձրաձայնողներին։ Որպեսզի շատացնեն քաղաքացիների հետ ուղիղ շփումները, Մայր Հայաստան շարժումը հետընտրական շտաբ է բացել Շենգավիթում։ Մենք նախընտրական շտաբեր չենք ունեցել, բայց հետընտրական շտաբեր ենք ստեղծում։ Գրասենյակում պարբերաբար հանդիպումներ կկազմակերպեն երևանցիների հետ նրանց խնդիրների մասին իմանալու, դրանք բարձրաձայնելու համար։ Անդրանիկ Թևանյանն ասում է, անհրաժեշտություն կա նաև մարդկանց իրազեկելու Հայաստանի անվտանգային խնդիրների մասին։ Այդ աշխատանքը պետք է իրականացնել, մարդկանց թմբիրից հանել, մարդկանց բացատրել, որ շատ լուրջ անվտանգային եւ գոյութենական խնդրի առաջ են կանգնած եւ եթե այսպես շարունակվի, ես չեմ ուզում վատ կանխատեսումը ներկայացնել, բայց ցավալին դա է եւ մենք ճշմարտությունը պետք է ասենք, եթե այսպես շարունակվի, ապա Հայաստանի Հանրապետության գոյությանը շատ կարճ ժամանակ է մնացել։ Թևանյանը վերահաստատում է շարժման նպատակը բարձրաձայնել Հայաստանի անվտանգային խնդիրները, ամբողջական իշխանապահություն անել։ Թևանյանի խոսքով դա այնքան էլ հեռու չէ։ Ինքը դատական հայց է ներկայացրել Տիգրան Ավինյանի դեմ, որովհետև իր համոզմամբ Ավինյանն իր լիազորությունները օրենքի խախտումով է ստանձնել։ Կան 65 ավականներ, 65-ից առնվազն 33-ը պետք է ներկա լինեին, իրենք ներկա չեն եղել։ Դատարանը, եթե օրենքով շարժի, ուրեմն պետք է պարտադրի նոր նիստ, եթե այդ նիստում է քվորում տեղի չունենա, ապա մենք կստանանք Երևանի ավականու նոր ընտրությունների վիճակ եւ մեր հիմնական նպատակը նաեւ դա է։ Իսկ եթե նոր ընտրություններ լինեն, Թևանյանը վստահ է, քաղաքացիական պայմանագիրը չի կարողանա այլևս քաղաքային իշխանություն դառնալ։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։